Երևնու և ոչ մի ճյուղ, մոտ 15 մետրանոց գերմանական գեղեցկուհին ամբողջությամբ պատված է ոսկեգույն փայլերով ու դեղնավուն լույսով։ Գերմանիայից Մասիս 3 բեռնատարով ու մի քանի օրում ոսկեգույն ծառը պատրաստվել է հատուկ պատվերով ու դիզայնով։ Ամեն օր։ Քանի անգամ։ Մի 8-ից 8 անգամ։ Է, 7-ից 8 անգամ։ Յուրօրինակ տոնածառը տեսնելու մասիսցիները օրը մի քանի անգամ են գալիս։ Երեխաներից ոչ պակաս ոգևորված են մեծահասակները։ Դեկտեմբերի 20-ին պաշտոնապես վառել են տոնածառի լույսերն ու ազդարարել քաղաքում տոնական միջոցառումների մեկնարկը։ Հենց նույն օրն էլ ամուսնացել է այս երիտասարդ զույգը։ Եկեղեցուց դուրս են եկել ու միայն հեռվից են կարողացել տեսնել փայլփլուն հյուրին։ Չկարացանք մեզ մտնեինք։ Պսակադրությանը չստացվեց, այսօր են եկել տեսնելու այն գեղեցկուհուն, որի մասին խոսում են քաղաքում, մամուլում, լեգենդներ ու առասպելներ հյուսում, որտեղից այն, ում փողով ու ինչքան փողով։ Նվիրել եմ ես մեր համակաղակացի Մոսկվա բնակ պարոն Գագիկ Ադիբեկյանը։ Ոսկեգույն հսկան ռուսաստանաբնակ բարերարի նվերն է, փաստաթղթերով այն համայնքին է պատկանում։ Քաղաքապետը հերքում է լուրը, թե տոնածառը 100 000 եվրոից ավելի է։ Իրականում դա այդպես չէ։ Եթե ձեզ շատ հետաքրքիր է տոնածառը ինչ արժի, ինքը արժեցել է մոտավորապես 65 000 եվրո, տեղափոխության ծախսերը եւ տոնածառի արժեքը միասին։ Հենց այսքան 65 000 եվրո է արժեցել տոնածառը հրապարակ հասնելուց հետո։ Բացի տոնածառից հրապարակին հարող այգու ծառերը եւս լուսավորվել են երաշտության ուղեկցությամբ։ Երեկոյան 6-ից քաղաքը լուսավորվում է մինչև առավոտ։ Քաղաքում այդ տոնական օրերը մարդիկ հնարավորություն ունենան ավելի ակտիվ անցկացնել եւ ժամանցի հնարավորություններ ստեղծված լինեն։ Անակնկալը խնայել է նաեւ համայնքային բյուջեն։ Քաղաքապետի խոսքով նախորդ տարիներին քաղաքը զարդարելու համար բյուջեից 1 միլիոն դրամ է հատկացվել։ Հիմա ավելի քիչ, բայց ուրիշ միջոցառման վրա կծախսեն։ Նոր տարվա գիշերը նրան տոնը մեր եկեղեցում տոնելու, մենք պետք է մոմակալներ գնենք, բաժանենք մեր ժողովրդին։ Քաղաքապետարանը հերքում է լուրը, թե բարերարը տոնածառի հետ նաև ձմեռ Պապուդյունան ուշ է հրավիրել Մոսկվայից։ Ասում են, այդ պարտականությունը ավագ դպրոցի աշակերտներն են ստանձնել։ Գագիկ Ադիբեկյանի նվերը 5 նոր տարուց հետո կհավաքեն, որ եկող տարիներին էլ զարդարեն։ Այդա Կարապետյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։